մեր ակցիային արձագանքել է ռուսական RPK-ն, արձագանքել է ի զարմանս մեզ շատ կոռեկտ ձևով, ասել է, որ տեղի է ունեցել ակցիա ռուսական բազայի դիմաց SS պահանջներով, այսինքն Արցախի ապաշրջափակման, Ռուսաստանին մեղադրելով անգործության մեջ եւ այլն, եւ ասել է, որ 65 հոգի բերման է ենթարկվել ակցիայի ժամանակ։ Մեր ակցիային անդրադարձել է բելարուսական հայտնի Charter 97.org կայքը իր Twitter-յան գրառումով, նույնիսկ այդ բերման ենթարկման պահը կարճ վիդեոյով տեղադրել են։ Ես վստահ եմ, արձագանքները կշատանան, որովհետև դեռ նոր ենք ավարտել։ Լինքերը ես ուղարկել եմ Անդրեյ Պյանտկովսկուն, Յուրի Շվեցին, Մարկ Ֆեյգինին, ուկրաինական 24-րդ ալիքին եւ ուկրաինացի մի քանի բլոգերներին։ Էնպես որ արևմտյան մեծ ժողովրդավար Նիկոլի եւ նրան սպասարկող մանրամուններ ազգային իբր ժողովրդավար, իբր ճակերտավոր քաղաքական գործիչների փուչիկը պայթում է, այդ փուչիկը պայթում է նաև արևմուտքի համար, որը որ դեռևս միգուցե հույս ուներ, որ Փաշինյանը խելքի կգա եւ ինչ որ վեկտոր կփոխի եւ այլ եւ այլ։ Մեր հաջորդ քայլերի մասին, ինչպես ասեցի պարոն Արթուր Այվազյանը կխոսի, ես միայն ասեմ, որ մեր հաղթանակը մոտ է, աննախադեպ Ուկրաինային աննախադեպ օգնություն է տրամադրվել, մոտ 3 միլիարդ դոլարի, եւ կարեւորը ոչ թե գումարն է, այլ այն, թե ինչ չէ պարունակում այդ օգնությունը։ Առաջին անգամ պատերազմի սկսելուց ի վեր խոսքը գնում է արդեն ծանր հարցակողական զինատեսակների մասին, տանկեր, զրահամեքենաներ, հեռահար հրթիռներ եւ ես վստահ եմ նաեւ հետո ավիացիա։ Բոլորը խոսում են հսկայական, բեկումնային, արդեն մի քանի ուղություններով հակահարձակման մասին, սպասվող ամիսներին Պուտինյան ռեժիմի շրջապատը արդեն խոճապի մեջ է, նայեք թե ինչեր են գրում Ստրելկովները, Պրիգոժինները եւ այլն։ Եվ դրանից հետո արդեն վիճակը որակապես կփոխվի։ Էնպես որ շարունակում ենք մեր պայքարը, մեր ամեն այս քայլով մոտեցնում ենք մեր հաղթանակի պահը, X պահը, մոբիլիզացնում ենք մեր ժողովրդին, ովքեր որ քնած է, արթնանում է, ովքեր որ չէին իմանում Բևեռի մասին, իմանում են։ Միայն այս ակցիայի շնորհիվ Բևեռի YouTube-ի ալիքի բաժանորդագրվածների քանակը ավելացավ մի քանի 100 մարդով մեկ օրվա ընթացքում։ Սրանք ցուցիչներ են, որոնք խոսում են նրա մասին, որ հայ ժողովուրդը արթնանում է եւ մեր հաղթական, մեր պայքարի հաղթական ավարտը մոտ է։ Շնորհակալություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։